Երեք լիրում իր Instagram-ի էջում story հատվածում խոսել է իր հետ պատահած դեպքերի մասին, նշելով, որ իրեն սաղավարտ է պետք։ Ոտս կոտրեցի, Մարիան տվեց աչքս բացեց, մտածում եմ կասկավերցնեմ, որ ապահովագրեմ ինձ։ Մարդ ես էլի մի բանով տալիս են գլուխը ջարդում են, գոնե ապահով լինեմ, մինչև ոտս լավանա, եթե կարակ օգնեք ինձ, այսպես է լիլուն դիմել իր հետևորդներին։ Երկչու այդ տեսանյութը տեղ է գտել լրատվական կայքերում։ Ավելի ուշ լինուն ստորի հատվածում հրապարակել է նյութերից մեկը և գրել է. Այո, ինձ դաժանաբար ծեծել է իմ 1.5 ամսեկան աղջիկը, գժի դար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։